Բարև ձեզ, դուք դիտում եք Xpress ծրագիրը։ Այսօր մենք ձեզ կներկայացնենք երկու օտարազգի ստեղծագործողների, որոնք հետաքրքրեցին մեզ իրենց օրիգինալ մոտեցմամբ դեպի ջազային և ռոք երաժշտությունը։ Այսուհետ մենք ձեզ կներկայացնենք ոչ միայն հայ արվեստագետների, այլ օտարազգի ստեղծագործողների։ Եվ այսպես այսօր ձեզ ենք ներկայացնում։ Jennifer Crow ծնվել է Los Angeles քաղաքում, երկել սկսել է դեռ միջնակարգ դպրոցի ջազային երգչախմբում։ 1995 թվականին ընդունվել է UCS College-ը, ջազային երաժշտության բաժին, որտեղ եւ այժմ սովորում է։ Երգում է տարբեր ջազային ակումբներում, ապրում եւ ստեղծագործում է ծովափնյա Վենիս քաղաքում, ամուսնացած չէ։ Red Elvis, ամերիկյան ռոք խումբ։ Խմբի երաժիշտները բոլորը ծնվել են Ռուսաստանում, բացի թմբկահարից։ Նրանք բոլորը հավաքվել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ այստեղ սկազմակերպել իրենց Red Elvis ռոք էքսցենտրիկ խումբը։ Հարգելի բարեկամներ, այսօրվա մեր կարծիք բաժնում կարծիք չկա։ Կարծիք չկա, որովհետև այսօր մենք ներկայացնում ենք երկու այլ ազգի ստեղծագործողների, որոնց դեռ մեր համայնքում ոչ ոք չի ճանաչում։ Jennifer Crow, անուն, որին ճանաչում են շատ ու շատ ամերիկացիներ որպես ջազային երգերի հիանալի կատարող։ Just give me till then to give up.
this fight. And I will give up this fight. 'Cause I can't make you love me if you don't. You can't make your heart feel anything it won't here in the dark. In these final hours, I will lay down my heart, and I'll feel the power, but you won't. No, you won't, 'cause I can't make you love me if you Hi Jennifer, I'm glad to see you in our music program. Բարև Jennifer, ուրախ եմ քեզ տեսնել մեր Express ծրագրում եւ ուզում եմ տալ իմ առաջին հարցը. When did you started your Երբ ես սկսել քո ստեղծագործական գործնեությունը որպես երգչուհի? 1 տարի է, որ երգում եմ պրոֆեսիոնալ բեմերից, բայց երգել սկսել եմ դեռ դպրոցական ջազային երգչախմբում։ Այդ ժամանակ ես հասկացա, որ դա իմ ընտրությունն է։ Այժմ գիտելիքներս զարգացնում եմ քոլեջում։ Jennifer, what is the song? Jennifer, ինչ է երգը քեզ համար? Դա հաճույք է, հոբի, թե մասնագիտություն? It's a little bit of all of the above. Singing is always fun. Երգը ինձ համար ամեն ինչ է։ Եվ հոբի է, եւ հաճույք եւ մասնագիտություն։ Երբ singing songs and being in bands. Երբ որ երգելու համար վարձատրում են, դա արդեն մասնագիտություն է։ It's nice to have a career that I can have fun in. What do you doing now, Jennifer? Ինչով ես զբաղված այժմ, Jennifer? Well, I'm in a band that performs in clubs. Այժմ մի խմբի հետ համերգներ ենք տալիս Լոս Անջելեսի ջազ ակումբներում։ Այդ խմբի անունն է Luxuries. Մեր մասին շատ են գրում քաղաքի թերթերը։ Ամեն հինգշաբթի երգում եմ Fontana de Trevi ռեստորանում, որը Վենչուրա բուլվարի վրա է։ Ինչպես երգեր ես երգում եւ ինչպես ես ընտրում երգացանկդ։ Խմբում երգում եմ հանրացանոտ բլյուզներ, ռոք եւ բիթ երգեր։ Շատ զվարճալի է։ It's a really nice Italian restaurant and it's a lot of slow ballads, easy listening music. Տարբեր է ռեստորանում երգացանկը։ Այնտեղ երգում եմ ավելի հանրաճանաչ անգլական երգեր։ Դու փորձել ես երգել իտալական երգեր։ Գիտեմ մի քանի երգ իտալերեն, հուսով եմ, որ դրանք կերգեմ ռեստորանում։ Հուսով եմ, որ մի օր էլ հայերեն երգ կերգես մեր Express պրոգրամում։ Իհարկե, զվարճալի կլինի։ Եվ մեր վերջին տրադիցիոն հարցը. Ինչ ծրագրեր ունես ապագայի համար, Ջենիֆեր? Հաստատ կասեմ, որ կմնամ որպես երգչուհի։ Ցանկանում եմ ունենալ իմ հեղինակային համերգը։ Պետք է ձայնագրեմ մի քանի երաժշտական ալբոմներ։ Ուղղակի պետք է երգեմ։ Photograph.
Elvis, Կարմիր Elvis, արդեն անունը ասում է, որ այս ռոք խմբի երաժիշտները հետապնդում են և պահում են հայտնի ամերիկացի ռոքնրոլ երգող Elvis Presley-ի ոճը. We wanna
Дорогой армянский телезритель! Савы таным! С чего все началось? Как вы собрались? Когда это было? Ну, началось это все с бутылки водки, скажем так. А потом пивом продолжили. И, конечно же, закончили армянским коньяком. А дальше уже... Пошли песни петь. 2 года назад, да, в сентябре собрались. Мне посчастливилось смотреть ваш концерт на Санта-Монике Бич. Честно говоря, я... Очень обрадовался, во-первых, что увидел тебя, мой давнешний друг Олег, бывший актер Московского театра «Арлекин», теперь уже американец в красном Эльвисе, в «Ред Эльвисе». И, пожалуйста, Олег, мой следующий вопрос. Все-таки я хочу знать, вы как собрались? Ну как? Надо же... Вот с самого детства, с 15 лет, мечтал играть рок-н-ролл. Хотелось с гитарой песни петь. Потом Игорь тут был, мы тут песни русские народные сначала пели. Потом Женька подъехал и стали... Сначала играли на балалайчиках, а что-то балалайчики это... А взяли... Это группа Лимпопо? Лимпопо, да, было. Вот. А Женька к цыгану, с цыганами играл там по все. Вот барабанщик наш, он это, с евреями играл, он вообще, клезмерская группа у него. А потом стали по-английски песни петь, и чтобы так, шуба-дуба. Да, веселее было. Я когда слушал ваш концерт, честно говоря, очень мне понравилось жанр и как вы взяли вот этот сатирическую линию и показываете, вернее всего, показывали и будете, наверное, показывать американцам, людям разных национальностей, что такое советский джаз, рок. Если можно сказать, советский или рок. Советский рок, вернее всего. Рок. Многие слышали, скажем, о Сибири, а когда вы поете, там у вас песни есть, да, что-то... Сибирский рок. Сибирский рок, да, сибирский рок, да. Людям это интересно, они смотрят на вас, вроде люди как люди, похожи на нас, и поют так, как мы, как американцы, вернее всего. Ну, так оно и есть, чё. Почему распалась группа Лимпопо, Олег? Как распалась? Она не то, что распалась, она продолжает свое существование, там ребята другие играют, они хорошо... Русские народные песни, они просто по русской народной тематике идут.
А мы по рок-н-ролльной. И все. Почему название Red Elvis, красный Элвис? Ну как, красные Элвисы, оно ж красные, как атрибют, как это? Бывшего Советского Союза, Сибири. А с Элвисом, Элвис же он все-таки король. Тут рок-н-ролл. В Америке без Элвиса нельзя. Everybody. Такой вопрос. Во-первых, представьтесь, ваше имя и что вы делаете в ансамбле. Пусть знают наши телезрители. Меня зовут Игорь, и я делаю стриптиз в ансамбле. На сцене. Не, я еще между этим пою, танцую, играю на гитаре, да. А, я еще пародирую Элвиса тоже. То есть русский символ Элвиса? Да, он русский вариант такой, из Сибири, в валенках и со стаканом водки. Да. Да, если Маяковского с Элвисом скрестить и Брус Ли туда еще добавить, то примерно будет то, что я делаю. All of a sudden, standing at the door, we shared a cast that I've never heard before. Say, as we started, we're going to heave. That's the way we're crazy before we leave. We're rocking. We're rocking. We're rocking and rolling with the river going crazy. We're rocking. We're rocking and rolling with the river going crazy.
Ребята, какие у вас планы? Что вы наметили, скажем, на близкое наше будущее и какие планы у вас на потом? Вот выпускаем скоро, наверное, через недельку, когда вот Эль-Ниньо начнется, когда погоды будут плохие, пойдем в студию, будем писаться, выпускаем третью пластинку. Уже у нас достаточно материала, так что уже две записаны, вон, похвастаемся. Они выпущены. У нас, собственно, как своя, считается, компания грамзаписи называется Шуба-Дуба Рекордс. И мы выступаем, ну, выпускаем пластинки от имени этой компании. Есть у вас в планах поездка в бывший СССР? Или нынешний СНГ? Вот, да, да, конечно, и хотелось бы, но вот там есть люди, которые заинтересовались, но еще так финансово мы... Нам не очень выгодно туда еще ехать. Мы думаем, мы тут вначале раскрутимся, а потом там уже будет легче. Просто если тут поднимешься, то уже в любой стране мира это уже гораздо проще. Вот тут самое сложное. Но пока дела идут. Night. Jesus called me on the phone. Hello? He called Colette this morning. He called again. Yeah. And he said, what did he say? Why don't we do the boogie boogie? Boogie, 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 boogie
night. I dream about you. You look so good in that red dress and those blue suede shoes. Why don't we do the boogie boogie? Boogie boogie on the keys. Why don't we do the boogie boogie? Boogie boogie on the beach, why don't we do the boogie boogie? Gali gali cha cha cha, gali gali cha cha cha. Boogie boogie on the beach, why don't we do the boogie boogie? Gali gali cha cha cha, boogie boogie on the beach. Ah! Основная концертная площадка — это Санта-Моника Бич или есть много других? Да, мы, собственно, вообще разъезжаем по всей стране и гастролируя в Техасе где-то около месяца. Из Невады приехали, выступали на большом фестивале. И вообще очень много. Сейчас мы вообще пытаемся на фестивале на это настроились. То, что в Америке где-то около 2-3 тысяч фестивалей происходит ежегодно. И мы хотим попасть на этот круг. Мы уже, собственно, начали выступать. Очень хорошо получается. То есть я понял, что американцы вас принимают как своих, музыканты. Да, да, очень. Честно говоря, мы поехали в Европу, выступали, и эти американские туристы на нас смотрели, как будто мы их земляки. Так странно было ощущать. Когда мы в Америке, мы вроде русские, а когда мы в Европе, мы уже как американцы считаются. Часть их культуры, Элвис, я не знаю, они где-то в Париже увидят американец, ну и тут Элвис им поет. У них там аж слеза вышибается. Вот приятно. We're huge in Belgium. Да. We're huge in Belgium. Вы знакомы с каким-нибудь армянским коллективом наподобие, скажем, вашей группы, или же какой-то музыкант или певец армянский есть в вашем кругу? Мы, кстати, выступали с некоторыми ребятами, которые танцевали, вот с Сашей Калининым, ребята армяне. Потом пару музыкантов, да, скрипач с нами играл. Но это да, давно уже было, мы вряд ли уже так помним. Да. Извините, то есть контакт есть? Есть хороший армянский музыкант. Вот, пожалуйста, Армен Атомц. Очень хороший, рекомендую. И я как погляжу на вашу машину, на ваш вэн, тут самый яркий символ вашей группы, то есть вы живете и работаете для них. Да. Для них. И они живут для вас. Да, так и есть. Девушки, они, вот видите, девушки, они приводят своих парней к нам. И так что у нас появляется очень большая публика в клубах. Иногда даже все распродаются, полностью зал. Ну, очень приятно чувствовать себя. Same mucho como si fuera esta noche la última vez. Abésame, abésame mucho. Ladies and gentlemen, put your fingers together and give me a nice lounge beat. All together. Hummingbird didn't sing, and my world was gray. Before I met her, I thought I was gay.
She looked Japanese, but she was from France. She took off her bra, and we started to dance. Hey, yeah. We danced all night long, and she called me my dear. Oh, darling. Then she burped real loud and finished my beer. I looked in her eyes and then realized she looked really cute. And she was a guy. All together now. А бывает, что появляются конкуренты? Нет, мы конкурентов всех убираем. Да, собственно, какие конкуренты? Элвис был конкурент, так он умер. Вот и все. Вот, пожалуй, конкурентов нет. Ну что, спасибо, ребят. Желаю вам всяких благ, удачи. Спасибо большое. Спасибо, что пригласили на вашу программу. И всем... зрителям большой привет. Приходите к нам на все наши шоу. Очень весело. Там пиво, женщины, улыбки, музыка опять же. Ну и рок-н-ролл. Ну все, всем пока. Мэнк дзэс сиру мэнк. Рэд Элвис!
need to make Xpress. Հարգելի համերգասեր բարեկամներ, ռուսական հին ռոմանսների սիրահարներին իր համերգին է հրավիրում Լեոնիդ Սմետանիկովը, որը Ռուսաստանի լավագույն երգիչներից մեկն է։ Համերգը տեղի կունենա նոյեմբերի 1-ին ժամը 8-ին Վիլշրիբել թատրոնի դահլիճում։ Հոկտեմբեր ամսվա վերջում լույս կտեսնի աշխարհահռչակ երգիչ երգահան Բիթլզ քարյակի բազգիտարահար Փոլ Մակարտնիի հուշերի գիրքը, որը կոչվում է «Շատ տարիներում» այսօրվանից սկսած։ Գրքում նա բարձր է գնահատում իր նշանակությունն ու ազդեցությունը անգլիական ռոք երաժշտությունում և անգամ նշում է, որ հանրածանոթ մարիխուանա թմրադեղը ինքն է առաջինը տարածել երաժիշտների շրջանում։ Rolling Stones հրճակավոր ռոք խմբի առաջատար մեներքիչ Միկ Ջագերը իր համերգներին զուգահեռ սկսում է նկարահանել մի ֆիլմ Թոմ Ստապարդի սցենարով։ Ֆիլմը կպատմի բրիտանական հակահետախոզության աշխատանքի մասին երկրորդ համաշխարհային պատերազմում։ Իտալացի երգիչ և կինոդերասան Ադրիանո Չելենտանոին արդեն 30 տարի է ճանաչում են ամբողջ աշխարհում երաժշտասեր մարդիկ։ Բայց շատ քչերը գիտեն, որ նա շատ անսպասելի եկավ բեմահարթակ։ 24 տարեկան հասակում, երբ նա արդեն նկարահանվում էր հայտնի կինոռեժիսոր Ֆելինիի ֆիլմում, նա բոլորի համար անսպասելի երգեց երգի ազգային փառատոնին և ամբողջ դահլիճը պայթեց ծափերից ու բացականչություններից։ Այդ օրվանից սկսած մինչև այսօր բոլոր դահլիճները այնպես են նրան ընդունում, ինչպես առաջին անգամ, իսկ այս օրերին Չելենտանոն զբաղվում է շոու բիզնեսով, երգարվեստով և կինոֆիլմերի նկարահանումներով։ Իտալացիք նրան այդ երանդուն ստեղծագործական գործնեության համար ուղղակի անվանում են մոլեջատո, որը նշանակում է զսպանակների վրա։ Նրա համար 3 սրբություն գոյություն ունի աշխարհի վրա՝ տուն, եկեղեցի և կինո։ Եվ տունը, ընտանիքը իսկապես առաջին տեղում են նրա համար։ Իսկ նրա կինը Կլաուդիան, որը նույնպես եղել է երգչուհի, իսկ այսօր միայն տնային տնտեսուհի է, Չելենտանոյի աստվածուհին է։ Իմիջալյոց նշենք, որ հաջորդ տարի կլրանա Ադրիանո Չելենտանոյի 60-ամյակը։ Բարեկամներ, այսօրվա մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին և ինձ մնում է հիշեցնել, որ Էքսպրեսը եթեր է դուրս գալիս ամեն շաբաթ օր երեկոյան ժամը 11-ին։ Իսկ հաջորդ հաղորդմանը մենք ձեզ կներկայացնենք կոմպոզիտոր Արայիկ Մարտիրոսյանին և ռոք երգիչ Քևին Ջորջին։ I was son of a gun. Whoa, whoa.
that boss seen her. I gave her a ring. She gave me the finger. She treated me bad. She tickled my tummy.